արկայց օղարել, երկնքում շողացող աստղեր, ու սիրուց հյուսված կամար։ Բարի երեկո Արսենյաս տոնի իմ սիրելի հանդիսականներ, հարգարժան հյուրեր։ Ծափահարություններով դիմավորենք երեկոյի ամենասպասված զույգին, երկու կայսերական առաջնորդների ժառանգներին, նորանշանակ թագավորի և թագուհուն, դիմավորենք Արտյոմ Անահիտ։ Իրավունքով ձեզ թամադա, դեղը մողաց խում անուշ, երեմ գինու կում անուշ, խորվացի ամանուշ։ Հայկական ոճախ հետն էլ արսանիք, որ կավորական օրնություն չունենան, ինչ հաց ու սեղան, որ կավորական գերդաստանով զարդարված չլինի։ Մեզանից յուրականչուրը բնակարան ձերբերելուց առաջ, նախ և առաջ, լավ հարևանի, լավ դրգիցի մասին է կարծիք հարցնում։ Իշկան որ հուրկա եմ սրտում, բոլորը ձեզ, իշկան գրատ ու բարխանդում, բոլորը ձեզ, բոլորը տամ ու նվիրեմ, ինձ ոչ մի հուրդով չմնա, դուք չպասեք զմրան սրտում, բոլորը ձեզ, բոլորը ձեզ։